De ce am că nu vin cine are cum sonan tanăci? Pavon tanăci, ba cum ci? Ce ba cum ci? Dat hastat tanăci. Vai, are vic geam, e te hastat ci mana ei, ca o atenți bana să i ce ca? Pap! Pap! Stăpăt! Te kinse, da. E că ne răzgândăm. Դրա նուր գնաց է։ Այս տված ինչ է այդ երեխում է։ Չինչ կգտնենք։ Տատ։ Հնարևիկ։ Ուր գնաց, Տիգրան նուր գնաց։ Ես ավելի լավա Նարեկին զանգեմ։ Պետք չի, Արևիկ, պետք չի։ Երեխան հեռու գնացած չի լինի։ Հիմա կգտնենք։ Ուր կորավ, լավ, ուր կորավ է երեխան։ Եկեք գնանք տուն։ Եկեք դուքին սեդապատ կորավ։ Ես աշխատանքի չես։ Ինչի՞, ուզում ես գնա։ Ինձ համար ի՞նչ տարբերություն։ Ուզում ես գնա, ուզում ես մնա։ Հաստատ։ Անի, չհիշեցիր, որտեղ ես դրել շղթադ։ Հիշեցի։ Որտեղ։ Ես դու հիշեցիր։ Չէ։ Հաստատ։ Լսի, ի՞նչ ես ուզում ասես։ Մի հատ լավ հիշի, կարողա։ Հասկացի, ես չեմ վերցրել, ո՞նց ասեմ։ Բայց ես քեզ բան չասացի։ Ուղղակի հիշեցի, էն օրը հագուստս էի փոխում, դու էլ պառկած էիր։ Հանեցի, դրեցի ընդեղ, շատ լավ եմ հիշում։ Դու ինձ հավատա, Անի ջան, ես չեմ վերցրել, ո՞նց ասեմ։ Ես քեզ բան չասացի։ Հավատում ես։ Իհարկե։ Դե լավ, Անի ջան, ես գնամ խոհանոց սուրճ ծնեմ, կարող է խմես։ Չէ։ Դե ես կխմեմ։ Եթե դու չես վերցրել, ուրեմն ո՞վ է վերցրել։ Ինչի զանգերից չես պատասխանում։ Ներս արի։ Նստի։ Ասա ինչ էիր ասում։ Դու կարող ես ցնդվել ես։ Ես երեկվանից քեզ եմ զանգում։ Հոսա, ինչ ես սուս մնացա։ Երեխեն լավ չեր։ Այսքան ոչ լավ չեր։ Տակություն ունի։ Բա դու ինչի համար ես տեն նստե։ Ում ես սպասում, ինչ ես անտարբեր նստած։ Լուրջ ես ասում։ Դու գոնե երեխուն բժշկի տարել ես։ Հա, երեկ եմ տարել։ Եվ ինչ։ Հեչ, ասեց լավա, բայց հիմա տակություն ունի։ Ուրեմն ուրիշ տետա, ուրիշ բժշկի մոտ տար, կարողա գիտես ինչի համար ես նստե անտարբեր։ Վարդան, ես ինքս եմ պահում իմ երեխուն, ու քո խորհուրդների կարիքը ես չունեմ, եղա՞վ։ Երեք տակեր, այսօր էլ չափեցի, տակություն ունի։ Երա, ես քեզ մարդավարի հարց եմ տալի, բայց հիմա ինչի համար ես նստած։ Որովհետև մարդ չկա, որ երեխու մոտ մնա, գնամ դեղ առնեմ, պարզա։ Երեխան անհանգիստ է։ Գնա շուտ արա։ Է,
Լեխն դու մոտես։ Տակապես։ Տղես արի, լարի մոտես։ Արի բոլես, արի կյանքս։ Լավ չես, մերնեմ կեզ։ Ես կգնամ դեղ կարնեմ երեխո համար։ Մեն որ երեխին շատ էր լացում, ես դրա համար այդքան զանգում էի, ուրեմն հիվանդ էր։ Ոչ հեռախոսի տես պատասխանում, ոչ էլ բան։ Արի մոտես, ջերմություն ունի դրա համար, ասենց անհանգիստ դուրս մտնում մոտես էլ եմ։ Արա երեխին լրիվ վարվում ա, ու դու միջում ա դեղ առնելու չես գնաց, է։ Դուր մոտես երեխին։ Երեխում բռնի գնամ, դեղ առնեմ գամ։ Վարդան, ինչի՞ չես պատասխանում։ Կներես։ Հա, ոչինչ, բայց ինչի՞ չես պատասխանում։ Մեքենայի մեջ էի թողել, հիմա եկա օֆիս։ Անքան շուտ ես գնացել։ Շուտ էլ կգամ։ Հա։ Լավ է ամեն ինչ։ Հա, շատ լավ է, շատ։ Դրսում։ Օֆիսում չես։ Օֆիսի մոտը։ Լավ, բջուրը սպասող կանք ես շատ եմ սիրում։ Աստված, ինչ եղավ այդ երեխուն, ինչ եղավ, ուր գնաց, ախ, աստված, ինչ եղավ երեխուն։ Բան չի լինի, դու քեզ հետ։ Լավ, ուր գնաց, լավ, ոչ մի տես, ոչ մի բան չասեց, վեր կացած գնաց, այդ ինչ ա կատարվում այդ երեխու հետ, ես չեմ հասկանում, մի ներխուեք, լավ Ենամ բալես, ուր էիր, կորե։ Ախ, թարկ աստծո, ուր էիր գնացել, հա։ Ասա, տեսնեմ, ինչ ես լաց լինում, ասա, ինչ ա եղել, բալես։ Լավ, եկեք գնանք տուն, հետո կբացատրի որտեղ ա եկել, արի, Սոնա ջան, արի, ինչ ասում, ուր ա եղել, ես զանգեմ պապային։ Պապ, արի։ Ան, դու հասել ես ընկերություն։ Դեռ չէ։ Ես էլ եմ ուշանում։ Նարեկը զանգեց, գալիս է իմ հետևից, շուտ կհասնեմ։ Դե ես էլ մի հատ դեղ առնեմ ու գամ։ Հիվանդ ես։ Չէ, ուղղակի լավ չեմ քնել, համել գլուխս ա ցավում։ Դե գիտես գլուխս միշտ ինչի ա ցավում։ Պարզ է։ Լավ, դե հեսա շուտ կգամ։ Ինձ խնդրում 7 ամսական փոքրի համար ջերմություն չասնող որովից է դեղ տվել։ Բժշկի նշանակում կա։ Չէ, ճիշտ ասած, որովհետև պատական է բարձրացել ջերմությունը ու հեռախոսով են ճշտել։ Ասեցիք 7 ամսական։ Այո։ Կարող է պատվաստում ստացել։ Չէ, ճիշտ ասած, բայց կարող եմ ճշտել մեկ վարկյան։ Կներեք, մի վարկյան խնդրում, սպասեք, չի պատասխանում։
երեխան պատրաստում անցել է, թե չէ։ Արդյոք երեխան լավ չի՞։